Հայրենակիցներ, ես Տիգրան Ոսկերչյան, այսօր կրկին ձեր հետ ուղի եթերում եմ, դեկտեմբերի 22-ն է, 2003 թվականի։ Սիրելի հայրենակիցներ, ես այն նյութը, այն թեման, որ մենք սկսել ենք խոսալ, զրուցել ձեր հետ միասին, շատ կարևոր թեմա է, դուք էլ գիտեք, արդեն համոզվեցիք, որքան կարևոր է խոսել առողջության մասին, առողջական գիտելիքների մասին, յոգայի ուսմունքի մասին, հինավորց իմաստության գիտելիքների մասին։ Ուղղակի ներող կլինեք, որ նախկին հաղորդումներում առիթներ եղան, որ հաղորդում իմ ժամերին ուրիշ հաղորդումներ գնացին, ուրիշ մարդկանց հետ, դրանք էլ շատ կարևոր էին։ Շատ կարևոր է, որպեսզի այդ մարդկանց հետ էլ զրուցել և ներկայացնել ձեզ այն կարևոր հարցերը, պրոբլեմները, որոնք նրանք ուզում էին, որ օգտագործել այս ժամերը, որքան հնարավոր էր հաճախ հանդիպելու։ Ուստի ներող կլինեք, բայց մենք կշարունակենք մեր այս կարևոր թեման զրուցելու ձեզ հետ։ Եվ քանի որ իմ հաղորդումները երկու շաբաթը մեկ են գնում, իհարկե դա այդ ժամանակ շատ քիչ է, որպեսզի մենք հանգամանորեն և ավելի հաջորդականորեն ճիշտ խոսենք, որովհետև ընդհատումները կարծես կոտրում են մարդկանց միտքը, կոտրում են լսողների միտքը, ուշադրությունը, բայց ոչինչ, շուտով հուսով եմ, որ հաջորդ տարի ավելի այդ հարցերն ավելի լավ կկարգավորվեն և ամեն ինչ կգնա իր հունով։ Ու եթե հնարավոր լինի, նորից հնարավոր հովանավորողներ գտնվեն, որ այդ մյուս երկու շաբաթն էլ օգտագործվի և մենք ամեն շաբաթ հանդիպենք և մեր զրուցները կլինեն շատ հանգամանորեն, լրիվ նյութական, տեղին, հաջորդականորեն, բոլոր իր կարևոր կողմերով։ Ես իմ նախկին հաղորդումներում ձեզ ընդհանուր ներկայացրեցի յոգային ուսմունքի բոլոր ուղղությունները, ընդհանուր ներկայացրեցինք, հնարավորին չափ ցույց տվեցի ձեզ այդ բոլոր եղած կապերը, առողջարարական, հոգևոր, տնտեսական, քաղաքական, աստվածաճանաչության և համոզված եղեք, որ այս ամեն ինչը փոխադարձաբար բոլորը կապված են, ոչ մի բան անկապ չի գործում։ Ուստի մենք այսօր ավելի լավ անդրադառնանք մեր այն կարևոր նյութին, ավելի նյութական լինենք, որպեսզի այսօրվանից մեր հաղորդները գնան արդեն տեղին և բովանդակալից։ Սակայն թույլ տվեք մի քանի խոսքով, մի քանի խոսքով անդրադառնալ հայ երիտասարդական կազմակերպության կողմից կազմակերպված այդ համերգի մասին, կոչում ապրողած համերգը, որ ես էլ ներկայ այդ համերգին, հոյակապ համերգ էր, շատ համեր, լավ համերգ էր կազմակերպված, և պարողները, երգողները, և երեխաները, և պրոֆեսիոնալ երգիչները, կատարողները, ամեն ինչ այնքան լավ էր համադրվել, այնպես ներդաշնակ էր, հիանալի, որ ուրիշ գնահատական չի կարելի ասել ինչ տալ, ինչպես գերազանց գնահատական, մանավանդ ուսանողների, մեր երիտասարդների կողմից կազմակերպված այդ աշխատանքը, իրոք շատ բարձր գնահատվեց, բոլորի կողմից ողջունվեց, բոլորը գոհ էին և բոլորն էլ հիացած էին մեր պարի խմբակների, այդ երեխաների և երիտասարդների պարից, նրանց ոգևոր պարերից։ Եվ ամենակարևորն է, որ մենք իրոք սատար կանգնենք մեր երիտասարդներին, մեր ուսանողական կազմակերպությանը, ուսանողների միության կազմակերպությանը, որ նրանք ոգևորվեն մեր միաբանությամբ, մեր ոգևորող խոսքերով, և նրանք էլ իրենց կազմակերպված այդ միջոցառումներով մեզ ուրախ ժամեր պարգևեն, ուրախ հանդիպեն, և որքան հնարավոր է այդ հանդիպումները լինեն հաճախ, ոչ թե ամիսը մեկ, այլ նույնիսկ եթե հնարավոր է շաբաթը մեկ, այդպիսի կամ երկու շաբաթը մեկ մի գոնե փոքր միջոցառում լիներ, որպեսզի մեր հանդիսատեսն ու երիտասարդները հաճախ հանդիպեն և հաճախ փոխանակեն գովեստի խոսքեր, ոգևորիչ խոսքեր, որոնք շատ կարևոր են այս օրերին իրար ոգևորելու համար, տրամադրելու համար։ Եվ մի քանի խոսքով էլ կուզեի պարզապես թեթև անդրադառնալ Mr. X-ի համերգին, ես էլ ներկա էի երեկ նրա համերգին, լսեցի նրա կատարողական արվեստը, իրոք նա շատ մեծ ապագա ունի, շատ մեծ ապագա ունի, դեռ երիտասարդ է, նա շատ հիանալի ձայն ունի, որը դեռ իհարկե կմշակվի տարիների ընթացքում, և շատ լավ հասկանում եմ Mr. X-ը, որ նա դեռ տարիներ ունի մշակելու իր ձայնը, նրբացնելու, ավելի բարդ կատարողականություն պահանջող երգեր կատարելու համար։ Ուստի եկեք քննադատությունները դնենք մի կողմ, ծայրահեղ չմոտենանք այդ կատարումներին, որովհետև ամեն արվեստագետ, ամեն երգիչ յուրովի իր ճանապարհը սկսում, իր այն հոգևոր հնարավորություններով, իր ճաշակով և իր աստվածատուր հնարավորություններով, որ նա անում է այնպես, ինչպես իր հոգին է թելադրում։ Ուստի չի կարելի ծայրահեղ քննադատական մոտեցումներ ցույց տալ,
Քանի որ դա ընդամենը միայն կկոտրի նրա տրամադրությունը, ընդհակառակը։ Մենք պետք է ողջունենք նրա այդ ձեռնարկումը եւ նրա մեջքին կանգնած մեր արվեստագետները, երաժշտագետները, որոնք հովանավորում են նրան, խրախուսում են եւ ճանապարհ են տալիս զարգանալու, զարգացնելու իր արվեստը, մշակելու իր ձայնը։ Ուստի ամեն ինչ շատ լավ է գնում, իր հունով հիանալի է գնում։ Միայն մնում է, որ մենք այսպես մեջք-մեջքի կանգնենք, իրար օգնենք մեր գործերում, ինչով որ մենք կարող ենք իրար օգնել, իրար ուրախացնել, գիտելիք տալ, տրամադրությունները դեպի լավը փոխել։ Սա է ամենակարևորը։ Ինչքան հնարավոր է քիչ քննադատենք, բայց քննադատելիս լրջորեն խոսենք, լրխոսենք մասնագիտորեն, քննադատեն միայն մասնագետները, նրանք, ովքեր իրոք գործից բան են հասկանում։ Իսկ եթե որևէ բան իրոք մենք լավ չենք հասկանում, խորացած չենք այդ գիտության մեջ կամ գործի մեջ, ավելավ է ձեռնպահ մնանք։ Միգուցե կարելի է թեթև ունենց ըստ ճաշակի որոշ բաներ ասել, բայց երբեք չվիրավորել և չնսեմացնել։ Ուստի այսքանով ավարտեն այսօրվա մուտքը և անցնենք մեր խոսակցությունը յոգային գիտելիքների կարևորության մասին, սիրելի հայրենակիցներ։ Այսօր ես կուզեի ձեզ հետ խոսել յոգային գիտելիքների այն կարևոր ուղղության մասին, որը ուղղակի կապված է մեր առողջության հետ։ Քանի որ ընդհանրապես հոգևոր առաջընթացը, գիտության մեջ առաջընթացը, տնտեսական կյանքում, կենցաղային կյանքում, արվեստի կյանքում առաջընթացը շատ կախված է մեր գիտելիքներից, որքանով մենք ծանոթ ենք աշխարհում, աշխարհ եղած անցու դարձից, բոլոր ասպարեզներում, և մանավանդ հոգևոր, և մանավանդ սիրելի հայրենակիցներ, գիտեք ինչպիսի հարցում, որը միասնաբար և տիեզերական է, և երկրային է, և հոգևոր, և նյութական, այս բոլոր ասպարեզները շատ փոխադարձաբար կապված են, և ամեն մի ուղղություն ունի իր գիտությունը, բայց բոլոր այդ գիտություններն էլ յուրովի լրացնում են մեկը մյուսին։ Եվ քանի որ մենք ապրում ենք երկրի վրա, նյութական մարմնի մեջ, և մեր առաջընթացը և հոգևոր, և արվեստի բնագավառում, և գիտության բնագավառում, մենք մարմնով ենք գնում, ապրում ենք մարմնով երկրի վրա։ Ուստի մենք պարտավոր ենք երկրի վրա բնական օրենքները պահպանել, մեր մարմնի օրենքները պահպանել, եթե կան խաթարումներ անտեղյակությունից, չգիտությունից, հրապուրանքից, ավելնորդ գայթակղություններից ու շահերից, բոլոր այս շեղումները ի վերջո բերում են այնպիսի մեծ խանգարումների, որոնք անդրադառնում են մեզ վրա, ինչպես անհատական, այնպես էլ ամբողջ ժողովրդների վրա։ Եվ թեկուզ հենց փոքրից սկսելը, ուղվելը, ամենափոքր բանից, երբ որ մենք սկսում ենք ուղվել, դա փոխադարձաբար անդրադառնում է մեր ընկերների վրա, մեր հարևանների վրա, հարազատների վրա։ Միայն կարևորն է լսող լինենք, ուշադիր լինենք այս հարցերում, և ամենակարևորն է կատարող լինենք, գործացենք օգտակար գիտելիքները։ Ուստի հիմա ես որպես շատ առաջնային մի կարևոր թեմա յոգային համակարգի խորհուրդներից, որովհետև ինչ եմ անդադ յոգային համակարգը շեշտում, սիրելի հայրենակիցներ, ես բժշկական ինստիտուտ չեմ ավարտել, հատուկ փիլիսոփայական դասընթացներ չեմ ստացել, հատուկ աստղագիտության, տիեզերականության դասընթացներ չեմ անցել, սակայն ինձ ձեռքով անցել են գրքեր արևելյան գիտելիքների հետ կապված, և շատ լուրջ գրքեր, սկսած ամենա առաջին աստիճաններից մինչև բարձր աստիճանները տարիների ընթացքում։ Այդ գրքերով ես շատ բան սովորեցի ու հասկացա ինքնուրույն, և ինչպես կարելի է ուղղակի խոսքով ասել, այդ գիտությամբ ես բացեցի աչքերս, բացեցի հոգիս, և բացվեց միտքս։ Շատ բարձր խոսքեր չհասկանաք ինչ որ ես ձեզ ասում եմ։ Ուղղակի իմ ցանկությունն է իմ գիտելիքները, իմ իմացած բոլոր հնարավորություններով ձեզ օգտակար լինել, փոխանցել ձեզ այն, ինչ որ ես գիտեմ և կարող եմ օգտակար լինել։ Ուստի սկսենք ամենասովորական բանից, սիրելի հայրենակիցներ, կենցաղային մեր կյանքից։ Ինչպես է մեր առողջությունը փչանում և ինչպես կարելի է այն վերականգնել և վերականգնել հիմնովին։ Սիրելի հայրենակիցներ, սկսենք մի տարրական կենցաղային մեր այն սխալ սովորություններից, որոնց մենք տրվել ենք, անտեղյակությունից, կողքի սխալ խորհուրդներից և դաստիարակության, սխալ դաստիարակությունից, չիմանալով, չկարդալով կարևոր գիտելիքներ, որոնք մենք չենք ստացել ժամանակին, ու այդպես այս սխալ շեղման
գործը ընթացին մեջ մենք մեծանալով, հասունանալով, կարծում ենք, թե այդպես էլ պետք լինի և այդպես է ճիշտ։ Բայց պարզվում է, որ բոլորովին հակառակ ուղությամբ են գնում սելի հայրենակիցներ, լրիվ հակառակն են գնում, մեզ թվում է, թե մենք ճիշտ ենք վարվում։ Այ վերցնենք մի հասարակ բան, որպես օրինակ։ Ինչպես ենք մենք ուտում։ Չէ՞ որ եթե առաջին կյանքի պահպանման ամենառաջին պայմանը, որ վերցնենք, դա ուտելիքն է, որ մենք ուտում ենք, մեր մարմինն ապրում է և շնչում ենք։ Ուրեմն ամենառաջի կարևոր հարցերն է, ինչպես ենք ուտում, ինչպես ենք շնչում։ Դե շնչառությունը դա շատ լուրջ հարց է, սկսենք ուտելուց։ Սիրելի հայրենակիցներ, մեր ուտելու ձևը ահավոր սխալ է, ահավոր խաթարված ձևի ենք, խաթարված ենք մենք ուտում ամեն ինչը, ամեն ինչ խառնելով իրար։ Փոքրուց սկսած մեր ծնողները մեզ ինչպես են սովորեցնում ուտել։ Մեր ծնողներն էլ չունենալով գիտելիքներ, համապատասխան գիտելիքներ, կրթություն, իրենց մոտ էլ, իրենք էլ իրենց հերթին չունենալով այդ գիտելիքները, այդ սխալ սովորությունները փոխանցում են երեխաներին, երեխաների ծնողներ, և այդպես սխալ սովորությունը փոխանցվում և սերունդն է փչանում։ Սերունդն է փչանում և հակառակ ուղությամբ գնում։ Ուստի ես լսելով նաև որոշ հաղորդումներ բժշկության մասին մեր հայրենակիցների կողմից, բնաբուժության մասին, ուրիշ առողջարարական հարցերի մասին, ես մի հետաքրքիր բան եմ նկատում։ Մեր հայրենակիցներն են, մեր մասնագետներն են, ունեն գիտելիքներ, այո, փառք Աստծո, ինչքան որ գիտեն, այնքան օգնում են։ Բայց մի շատ կարևոր բացատրություններ եմ պակասում այդ բացատրություններում, որոնք հիմքերի հիմքն են, սիրելի հայրենակիցներ, հիմքերի հիմքը, որ եթե այդ բացատրությունները տրվեն մարդկանց, այդ խորհուրդները, և լսողը, ամենակարևորն է, որ լսողը կատարի այդ խորհուրդը, պարզապես փորձի, և նա իր փորձով արդեն կզգա տարբերությունը։ Եվ կարիք չի լինի, ասենք, համոզիչ խոսքերով, շատ ուրիշ մեծ-մեծ խոսքերով մարդուն համոզել, թե դու սխալ բան ես անում, այսպես պիտի անես, շատ պարզ ձևեր կան, և մնում է, որ միայն լսողը փորձի, կատարի, հավատա և փորձի։ Այ վերցնենք հետևյալ օրինակը, եթե մենք խոսում ենք ուտելու մասին, ամենաառաջինը սիրելի հայրենակիցներ, յոգային ուսմունքը ինչը սովորեցնում։ Հենց առաջինը մենք սկսում ենք բերանից, շատ արագ ենք ուտում, ահավոր արագ ենք ուտում, էլ չեմ ասում, ոնց պատահի լցնում ենք մեր բերաններն ու ստամոքսը։ Եթե մենք այսպես շարունակում ենք ուտել, ոչ մի դեղամիջոց, ոչ մի հոգեբուժություն, ոչ մի ասեղենաբուժություն, ոչ մի ուրիշ արևելյան առաջադեմ ձևեր, որոնք կան, օգնում են մարդու, վերջնականապես և հիմնովին մեզ չեն կարող առողջացնել, եթե մենք շարունակում ենք սխալ ուտել և սխալ սնվել։ Այսինքն, եթե սխալ պատճառները մեր մեջ դեռ շարունակում են մնալ, ինչքան ուզում ես բուժվիր, ընդհակառակը ավելի է վատանում դրությունը։ Եվ հակասությունները բուժման ու այդ սխալ պատճառների պահպանման ավելի են սրվում, և մենք մի օր այնպիսի վիճակում ենք հայտնվում, որ զարմանում ենք, այսինչ բանը փորձեցի, այսինչ բանը փորձեցի, սա արեցի, ինչի չի փոխվում ոչ մի բան, որովհետև սիրելի հայրենակիցներ, մենք չենք փոխվում։ Այստեղ է պատասխանը, մենք պիտի փոխվենք, մեր վերաբերմունքը պիտի փոխվի բնության օրենքների նկատմամբ, և այդտեղ շատ բան հարկավոր չէ, ոչ դեղորայքի հարկավոր դրա համար, ոչ էլ ինչ-որ շատ ուրիշ համոզիչ խոսքեր կամ քննադատություններ, պարզապես ներողություն, ես անջատ եմ, որ ինչ խանգարեմ, շատ ներող կլինեք, պարզապես հարկավոր է մի բան, կատարել ճիշտ խորհուրդը, օրինակ հիմա ուտելու մասին խոսեցին, սիրելի հայրենակիցներ, ուրեմն գոնե այսպես սկսենք, ինչ էլ որ մենք ուտում ենք, խառն ենք ուտում, ճիշտ է սխալ ենք ուտում, կա մի շատ կարևոր պայման, ամենա հիմքերի հիմքը, ինչ էլ որ մենք ծամում ենք, պետք է շատ լավ ծամենք և ուտենք հանգիստ, իսկ ուտելուց առաջ էլ հանդարտվել մտքով, կենտրոնանալ ու չշտապել, որտեղ բոլոր խանգարումները, եթե մենք նույնիսկ ուտենք ամենալավ կերակուրը, եթե մենք ուտում ենք արագ, լարված մտքերով, ապա այդ կերակուրը իր օգուտը չի տալիս։
Parzapes բավական է, որ մենք սկսենք դանդաղ լավ ծամելով ուտել։ Ընդունված խոսքեր շատ կան, որոնք ձեր ծանոթ են, ինչպես ծամել, ասում են, աչքը կուշտ վերկենանք սեղանից, կուշտ աչքով վերկենանք սեղանից, ափսեի մեջ կիսատ մնա, մենք վերկենանք սեղանից, դրա կարիքը բոլորովին չկա։ Դրանք փոխաբերական իմաստով խորհուրդներ են։ Բավական է, որ դուք սկսեք լավ ծամել։ Ու ինչքան է որ սոված եք, հենց այստեղ այս սովածության զգացումն է, որ ձեզ չի թողնում կենտրոնանալ եւ հանգիստ ուտել։ Ու շտապում եք, կարծում եք, թե հիմա ուտեք չեք կշտանա, այնքան սոված եք։ Դա խաբուսիկ է։ Եվ մեկ էլ մի քանի րոպե չանցած արագ-արագ ուտելով մեկ էլ ասում եք, «Վայ, պայթում եմ, չեմ կարում, կշտացա»։ Սխալ է։ Դուք չկշտացաք, դուք պայթեցիք, այո, պայթում եք։ Ուստի կշտանալու համար ուտել պետք է միայն սովածության զգացման ժամանակ։ Ոչ թե իհաչյուկ, այլ սովածության զգացում, երբ որ գալիս է, այն ժամանակ պետք է սկսել ուտել։ Եվ ուտելուց էլ, ինչքան որ սոված են, գիտակցաբար պարզապես կենտրոնանալ եւ իրոք, հլը փորձեմ մի հատ դանդաղ ուտեմ։ Այսպես են ասում, հլը մի հատ փորձեմ։ Մի հասարակ բան է պես, իլա այնակիցներ։ Ու դուք փորձեք լավ ծամելով, ինչպես ջուրը խմելով, ջուրն էլ պետք է կումկում խմել։ Կարծես, երբ որ դուք ուտում եք, ոչ թե կծեցիք ու կուլ տվեցիք, այլ ծամեք, այնքան փշրվի, որ թուքի հետ բեանի մեջ խառնվի, շիլայի նման դառնա, չեմ ասում չափից ավել շատ, ծայրեղաբերել մի հասկացեք այդ ամեն ինչը։ Այլ ու զգաք, որ արդեն կարծես, թե ինքն իրեն կուլ է գնում, այդ պահին կուլ տվեք, և շատ հանգիստ կուլ կգնա։ Ու դուք կհամոզվեք ուտելու ժամանակ ստուգեք հետևյալը, ինչքան որ ափսեի մեջ լցնում եք։ Սկսեք ուտել այդպես դանդաղ լավ ծամելով, հանգիստ և զսպված, գիտակցելով զսպված։ Ու դուք մեկ էլ կհայտնաբերեք, որ արդեն այն սովորության, որ ասենք այդ մի ափսեն լրիվ ուտում էիք ու կարծես չէիք կշտանում, արդեն կեսը ուտելուց հետո դուք արդեն կզգաք, որ ոչ թե էլ չեմ կարում, վայ կշտացա, այլ պարզապես ուտում եք ու արդեն կշտացած եք զգում ձեզ, կարծես բավարարված եք զգում։ Այս սա կնշանակի, որ վերջ, ավելնորդը արդեն մնացածը ավելնորդը ուտել, այստեղ է պատասխանը։ Եվ այս մնացածը շարունակություն ուտելն է բերում խանգարումներն առաջացնում։ Էլ չեմ ասում մտքի վիճակը, էլ չեմ ասում հոգեկան վիճակը, գոնե պարզապես մի հասարակ բան, գոնե մի բանից կարելի ազատվել պարզապես հանգիստ դանդաղ ուտելով։ Ու դու կզգաք, որ իրոք ավելի լավ է կզգում ձեզ, ավելի հագեցած, ոչ թե «Վայ, արդեն տեղ չկա, լավ կշտացա»։ Դա սխալ է։ Այլ պարզապես և թեթևեք, ծանր չեք ու զգում եք բավարարված։ Այս սա է, որ պետք է օրեցօր դուք ձեզ փորձեք այսպես վերադաստիրակել։ Սա է խնդիրը, սիրելի հայրենակիցներ, ուրիշ բան այստեղ հարկավոր չէ։ Եվ բացի այդ, այդ ճիշտ ուտելու հետևից ուրիշ բաներ են ճշտվում։ Եթե արագ-արագ ուտելով, կուլ տալով, ստամոքսի մեջ միանգամից խառը, ինչ-որ շիլափլախ մի ուտելիքների լաբորատորիա է խառնված, որ էլ չես ասում ինչ-ինչ հետ խառնված է, դրա գիտությունն էլ կա, որ չի կարելի խառնել։ Ուղեղն ու ստամոքսը խառնվում են իրար, նրանց աշխատանքը խառնվում է, որովհետև մի առաջի պայման կա։ Վերցնենք ծամելիս, երբ որ կերակուրը քիմքին կպնում է, քիմքով մենք համն ենք զգում։ Այստեղ ամենակարևորը, որ ինչու է պետք դանդաղ ծամելով ուտել, որովհետև քիմքը ոչ միայն պարզապես այսինչ համով բան, այսինչ լավ բան ասելու համար է, քիմքի համի զգացումը, այլ այդ համի զգացումով քիմքի շփումով ուղեղը ինֆորմացիա է ստանում անմիջապես, ինչպես կոմպյուտերը, թե ինչ է բեանի մեջ գտնվում, ինչպիսի կերակուր է, և համապատասխան հրաման է արձակում ստամոքսին, փայծախին, լյարդին, աղիքներին, այսինքն մարսողական բոլոր օրգանները այդ համի զգացումով դանդաղ ուտելով արդեն նախապատրաստվում են համապատասխան գերծազատմանը, այսպես ասեմ, համապատասխան հորմոններ են արտադրվում այդ նյութը հյուրացնելու համար, և ճիշտ բիոքիմիական ռեակցիա կատարվում։ Մեր ստամոքսը համարենք մի քիմիական լաբորատորիա, որտեղ ուտելիքը լցվում է։ Սա է միտքը։ Պարզապես փորձեք, սիրելի հայրենակիցներ, փորձեք, և դուք կհամոզվեք, միայն մնում է մի բան, որ դուք օրեցօր այդ սովածության զգացման պահը մեկ էլ զգաստանաք, ամեն առաջին իրոք, որ տենց լափելով ուտում եմ, հետո մեկ էլ վատ եմ զգում, գլխուս ցավում է, ճնշումս է բարձանում, քունս է տանում, շշմում եմ, հենց սա է պատճառը, հլ մի հատ հանգիստ ուտեմ, հա՞,
Հիմա սենց անեմ, ուր եմ վռազում։ Ախր վնաս եմ ինձ տալիս, բավական է այդ մի գիտակցումը։ Վնաս եմ տալիս մարսողական օրգաններին։ Նրանք գերհոգնում են եւ ժամանակից շարքից դուրս են գալիս։ Ջուրը խմելիս նույնպես էլ հայրենակիցներ։ Պետք է կում-կում խմել։ Կարողանալ այդ ծարավի զգացումը, անզուսպ զգացումը, որ իրոք մենք որ ուժեղ ծարավ ենք զգում, էլի նույն գիտակցումով, ապա փորձեմ կում-կում, շատ քիչ-քիչ բյանից քիմքի մեջ մի քիչ ջուրը պահելով դանդաղ կուլ տամ։ Ոնց որ շուրթերի քիմքերի, շուրթերի արանքում զգամ մի ջրի համը, նոր կուլ տամ։ Դուք ջրի համը իրոք կվայելեք այդպես։ Արագ կուլ տալով դուք ջրի համը չեք զգում։ Եվ դրա համար ովքեր արագ-արագ է խմում, ասում է խմեցի, բայց բան չհասկացա։ Հենց պատճառը դա է։ Ոնց որ ասենք, պատկերացեք ռետինի խողովակը ստամոքսի մեջ մսրել են, ու այդ ռետինի խողովակի մյուս սայրը ջուրը լցնում են, ու դուք ոչ մի բան բերանի մեջ չեք զգում։ Բայց այս ստամոքսը ուռում է, էլտեղ չկա, ասում եք, բայց ծարավը ձեր չի հագենում։ Պատճառը սա է։ Ամեն ինչ գալիս է բերանից, քիմքից, և քիմքի հետ ուղղի ինֆորմացիայի կապը բոլոր մարսողական օրգանների հետ։ Սա է պատասխանը, սիրելի հայրենակիցներ, այստեղ է գաղտնիքը։ Այսինքն դա այնպիսի մի ռազմական գաղտնիք չի, այստեղ է պատասխանը և միջոցը կարգավորելու մարսողական օրգանների, նիհարելու, չչաղանալու և ուղղը չսանրաբեռնելու, օրգանները չսանրաբեռնելու։ Էլ չեմ ասում, այդ մսեղենները, որ մենք ուտում ենք, այդ մեն միշտ չի, որ մենք ուտում ենք այստեղ Ամերիկայում, դա միշտ չի, բոլորը շատ լավ հասկանում եք, բայց մսակերները, նրանք, ովքեր սովորություն ունեն մսով կշտանալու, ամբողջ կյանքում միս են կերեմ, իրենց թվում է, թե միս որ չուտեն, կմեռնեն։ Այդպես է թվում, սխալ է, պարզապես դա սխալ սովորություն է։ Վերցրեք սովորական մեր երեխաներին, երբ որ մենք փոքրուց դաստիարակում ենք ու կերակրում ենք, ու գիտություն չունեցող ծնողներն ինչպես սխալ են երեխաներին կերակրում։ Կեր, որ կշտանաս, էս էլ կեր, մի հատ էլ, էս էլ կեր, չէ, չկշտացար, և ոնց որ տես տամոքսն իրա վրա է երեխայի տամոքսը։ Այնպես են ասում, կարծես թե իրանց վերանով է գնում։ Բայց երեխան ասում է, չեմ ուզում, նա արդեն հակադրվում է, վատ է զգում, բայց ծնողը, չէ, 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 էս էլ կեր, սա էլ է պետք։ Հարգելի ծնողներ, սխալ սովորություն է, դուք ձեր երեխաներին վնասում եք և արատավորում եք նրա առողջությունը, փչացնում եք փոքրուց, դրա համար նրանք ներվային են լինում, դրա համար նրանց բնությունը այդ բնական, նրանք իրանց ինտուիցիայով ավելի լավ են ուտում, ավելի ճիշտ կսնվեն։ Մարդիկ ճիշտ խորհուրդներ, ճիշտ զրույցների ժամանակ այնպես հետաքրքիր բաներ են ասում, որ իրոք, փորձեք երեխայի առաջը, 2-3 տարեկան երեխային, որ ուտում է, տարբեր կերակուրներ դրեք, որ նոր է սկսում ասենք ինքնուրույն ծամել։ Եվ նա ինքնուրույն կընտրի այն, ինչ որ ինքը իրոք իրեն պետք է։ Եվ առաջինը նա կընտրի միրգը, մրգեղենը։ Ու կտեսնեք, որ նա ուտում է հանգիստ, դանդաղ, լավ ծամելով, ձեզ կթվա, թե ինքը քիչ կերավ, բայց նա ասեն կուտի-կուտի սա ու կասի, էլ չեմ ուզում, նշանակում է նա բավարարվեց, որովհետև երեխան դեռ չի հասցրել տարիների ընթացքում խաթարել մեր ուտելու կանոնները, նա ուտում է բնական, ուստի նույնիսկ երեխաների ուտելը հետևելով ուտելուն, մենք ինքներս կարգավորենք մեր ուտելու ձևը։ Երեխաները մեզ շատ բան կարող են սովորեցնել, երեխաներից մենք շատ բան կարող ենք սովորել, շատ բնական օրենքներ ու կանոններ։ Ուստի մենք էլ մեծանալով մոռանում ենք, որ մենք էլ ենք երեխաներ եղել, մենք էլ ենք բնական հակումներ ունեցել, բայց խաթարվել է մեր ամեն ինչը, ու խաթարված մեծանալով նույն խաթարվածությունը փորձում ենք մեր միամիտ, անմեղ, մաքուր երեխաներին իբր թե ճիշտ դաստիարակություն ենք տալիս։ Պետք է կարողանանք գիտակցել սա, որ այո, մենք շատ սխալ սովորություններով ենք ապրում, և այդ սխալ սովորություններով մենք մատաղ սերունդ ենք դաստիարակում, ուր ենք տանում այդ երեխաներին։ Հետո սկսում են հակասությունները, հետո սկսում են կռիվն ու հալմաղալը, կոպիտ ասած, հակադրումները, չլսելը։ Փոքրուց է այդ խաթարում, որ գալիս արդեն բնության հոգեբանական, էլ չեմ ասում մյուս դաստիարակությունները, սպորտով պարապելու կարիքը, երեխաների էներգիան ճիշտ ծախսելը, նրան չնեղել, թե սա մի արա, նա մի արա, պետք չի վազել, վայ չընգնես, վայ չկտրի, վայ, ճիշտ է, զգուշություն պետք է, բայց չպետք է չափից ավել վախենալով ամեն ինչ անել, ուղղակի հետևել։ Սիրելի հայրենակիցներ, այս թեման այնքան անսպառ, այնքան խորն է, եթե մենք այսպես մատիրայի մեջ ենք գնում, այս նյութական, որտեղ իրոք ամեն ինչը ուտելուց է սկսվում,
մեր առողջական վիճակի խաթարումներն ու բարելավումները։ Ուստի նրանք, ովքեր ուզում են նիհարել, չափից ավել ճարպոտ են, բոլոր դեպքերում ինչ բուժում էլ որ նրանք ընդունում են, ինչը էլ որ նրանք զբաղվում են, առաջին հերթին նրանք պետք է կարողանան կարգավորել իրենց ուտելու ձևը, նախ ուտելու ձևը, լավ ծամելը ու դանդաղ կուլ տալը, և նրանք կբավարարվեն առանց ստամոքսը պայթացնելու, և իրենք էլ կզգան ինչպես նիհարում են ու ավելի թեթև են զգում։ Իսկ ջուր խմելու հարցում, հեղուկ խմելու հարցում, այս ամեն ինչ, որ ես ասում եմ, յոգային գիտելիքների կարդալով, գրքերը կարդալով եմ այս ամեն ինչին ծանոթացել և այդ խորհուրդները կիրառելով եմ համոզվել դրանց ճշտությանը։ Իսկ ջուրը, հեղուկը, շատ մարդիկ, շատ մասնագետները կան, գիտեն ինչպես հեղուկը պետք է ճիշտ օգտագործել, դա լինի ջուր, թե որևէ ուրիշ խմիչք, կերակուրի հետ մենք միասին շատ սխալ ենք օգտագործում, ես էլ առաջ շատ սխալ օգտագործում, բայց հիմա արդեն ավելի ու ավելի եմ պակասեցնում ջրի կիրառումը, հեղուկի կիրառումը ուտելիքի հետ։ Չի կարելի հեղուկ խառնել ուտելու հետ միասին, որովհետև ուտելիքը, երբ որ մենք ծամում ենք, թուքի հետ խառնվում է, և յուրովի ռեակցիա է սկսում արդեն ստամոքսի մեջ, նախապատրաստական ռեակցիա է պատրաստվում ստամոքսում, երբ որ մենք ջուր ենք խմում կամ որևէ հեղուկ ենք խմում, ապա մենք խանգարում ենք այդ բիոքիմիական, այսպես ասած, ռեակցիան, որ ստամոքսում և աղիքների մեջ պիտի կատարվեն, ջուրը լուծում է, թուլացնում է այդ ռեակցիան, խանգարում է, և այդ ներծծումը, յուրացումը ուտելիքի ճիշտ չի կատարվում։ Տեսեք ինչքան շատ քիչ բան է պետք և որքան կարևոր է պարզապես այդ շատ քիչ բանը զսպված գիտակցելով պարզապես կիրառել։ Այստեղ ֆոկուսներ չկան հատուկ, հրաշքներ չկան, պարզապես հրաշքը մնում է, որ մարդը իր մեջ գիտակցի արթնանա ու մի հրաշքով փոխի իր գիտակցությունը, արթնանա իր մեջ։ Սա կարելի հրաշք համարել, որ ասի, «Էս ոնց կարողացա արեցի, ինչ լավ էր, որ ստացվեց վերջապես»։ Բայց սա էլ է գիտակցություն։ Իրականում բնության մեջ այսպեսի անբացատրելի հրաշքներ չկան, ամեն ինչի մասին կան բացատրություններ և պատասխաններ։ Սիրելի հայրենակիցներ, ես յոգայի առողջական համակարգի մասին խոսելով, երբ որ այմա խոսեցինք ուտելու, սնվելու մասին, որը բոլոր դեպքերում անկախ է, թե մենք ինչով ինչպես ենք ապրում, չէ՞, դրա համար սա ամենակարևորն է։ Հիմա ինք այս խոսակցության թեման փոխանցենք առողջարական մարզանքների վրա։ Անցյալ անգամ Արտեմ Մխիկյանի հետ հիշում եք, որ մենք զրուցեցինք մարմնաբարության չափավորության մասին։ Այո, ամեն ինչ իր չափի մեջ է, ճիշտ ու գեղեցիկ և ներդաշնակ։ Ուստի մարմնաբարությունը, ինչ է տալիս մեզ յոգային համակարգի մեջ կազմակերպված այդ մարմնաբարությունը, որոնք արտաքնապես իրոք նման են մեր իմացած շարժումներին, մեր տեսած շարժումներին։ Բայց տարբերությունն ու միտքը, իմաստությունը իմաստը կայանում է նրանում, ինչպիսի հերթականությունն է դա կատարվում, ինչպիսի վիճակով, ինչպիսի շնչառության մեթոդներով, որպեսզի ամեն ինչ իրոք լինի ներդաշնակ, որպեսզի կարծես թե մարմինը վերադաստիրակելու և ավելի չիկում դարձնելու զուգընթաց նաև կարգավորվի և հանդարտվի մեր գիտակցությունը, և գիտակցությունը հանդարտվելով կարգավորվի և հանդարտվի մեր հոգեկան վիճակը։ Այս բոլորը փոխադարձաբար մեկը մյուսի վրա ազդում են։ Ուստի յոգային մարզանքների տարբերությունը նրանում է, որ կատարվում է ավելի համաչափ, ավելի դանդաղ, համատաբար դանդաղ։ Հետո մի քիչ կատարելագործվելով տեմպը փոխվում է, արագությունը փոխվում է, հերթականությունը փոխվում է, երբ որ մարդը մի այնպիսի մակարդակ է անցնում, որ արդեն մարմինը պատրաստ է, որ ըստ իր վնասդի այսպիսի հերթականությամբ կատարի, բայց սկիզբը բոլորի համար նույնն է։ Այսինքն սկզբի ընթացքը հունի մեջ ընկնելը կանոն է, բոլորը նույն հունով պետք է գնան, որպեսզի ընկնեն բնական հունի մեջ սկզբից, ոնց որ ասում են մինուսից սկզբից գալ զրո, հետո զրոյից գնալ դեպի պլյուսը, որտեղ մենք բոլորս էլ մինուսի մեջ ենք։ Սա է իրականությունը։ Ուստի մեր խնդիրն է սկզբից մինուսից գալ դեպի զրոն, նոր հետո զրոյից հետո կամաց-կամաց դեպի պլյուսը գնալ։ Այստեղ էլ է պահանջվում սթափ գիտակցում, վճռականություն և պարզապես գործածել այդ գիտելիքները, կատարել։ Առաջին հայացքից պարզ ու հասարակ թվացողը թող չիմանա, թե այսինչ հասարակ բան է, այսինչ է, որ անեմ, հենց սխալ այստեղից է գալիս։
Անպայման չի, որ մի օգտակար լավ բանը շատ բարդ երևա, մի շատ անհնարին մի բան, վայ, ես չեմ կարա էսի անեմ, որ մի բան լավ է, ես երևի պատրաստ չեմ, իմ խելքը չի հասնում, չէ, մի թերագնահատեք ձեզ, այդպես չի կարելի, դա սխալ է։ Ամեն ինչ իրականում շատ պարզ է, սիրելի հայրենակիցներ, շատ պարզ է։ Մնում է միայն իմանալ, լսել, կարդալ, հետևել և այդ խորհուրդները կիրառել։ Վերջնական պայմանը դա կիրառումն է, գործացելը, և դուք կհամոզվեք դրանում։ Իսկ յոգային համակարգի այդ մարմնամարությունների, մկանների չկունության կարևորությունը ինչու՞ն է նաև հոգևոր մակարդակի առաջխաղացման համար։ Եթե մենք ուտելը մեր սխալ ուտելով շլակներ թույներ ենք կուտակում մեր մարմնում, այդ պրոտեինի ավելցուկը, որը թույն է դառնում, պտոմային է դառնում մարմնում, այդ մսի ավելցուկից, այդ պրոտեինը որքան կարևոր է, նույն պրոտեինը կա հատիկային այդ լոբազգիների մեջ, ընկուզի լոբիների, ոլորի հատիկային այդ լոբազգիների մեջ նույն պրոտեինը կա, որոնք ավելի արագ են յուրացվում և անվնաս են և օրգանիզմը լավ է յուրացնում։ Ուստի ինչքան մենք շուտ ու լրիվ հրաժարվենք մսից, այնքան լավ։ Գոնե ծայրահեղ շատ հազվագյուտ, շապատը երկու անգամ այսպես, բայց այն էլ, գիտեք, ոչ թե կուլ տալով արագ-արագ, այլ բռնեք միսը երեխայի նման բերանի մեջ, մի քիչ լավ ծամեք, լավ ծամեք այնքան ծամունի նման, ոնց որ չեք էլ ուզում ուտել, ու դու կզգաք, որ մի հատ, երկու հատ, մի փոքր կտոր կերակ ու էլ չեք ուզում, համոզված եղեք դրանում։ Պարզապես սովորությունն է ձեզ այդպես արագ-արագ լափել տալի կոպիտ ասած կներեք արտահայտությանս։ Ուտում ենք, վայ ինչ լավ է, վայ երևի չեմ կշտանա, ուտեմ չեմ կշտանա, մեկ էլ արդեն դրա մասին խոսեցինք, չկրկնեմ իզուր տեղան։ Լավ ծամեք, նույն են լավ խորովածի սեղաններին, նույն քեֆի սեղաններին, այդ սեղանները թող ձեզ համար լինեն փորձադաշտ։ Ու դուք փորձեք ձեզ։ Այստեղ է արդեն մարդ հայտնաբերում, որքանով ինքը գիտակից է։ Արդյոք իր կամքը, գիտակցական կամքը, ոչ թե զորով կամք, այլ գիտակցական, այսականից, այլ լսրածա, չի ասկիշտ առաջ։ Հելմատ, հենց փորձեմ մի հատ ինձ, տենամ կարամ այդ բանը անեմ։ Եթե չէ, ուրեմն իմ կամքը բանի պետք չի։ Եթե ամիջապես գնաս, մարդը թող հայտնաբերի, որ ուրեմն ինքը կամքի ուժ չունի, ուրեմն չի գիտակցում։ Եթե փորձեց ու կամաց-կամաց անում, ուրեմն գիտակցում է։ Գիտակցելով համոզվում է և այլևս չի սխալվում։ Բավականին մի անգամ համոզվեք, եկ ուտեք երկրորդ անգամ նույն սխալը չեք կրկնի, արդեն այդպես էլ կշարունակեք։ Իսկ այդ շլակները, որ թունավորում մեր մեջ կուտակվում են այդ թույները, խանգարում են մեզ նաև հոգևոր առաջխաղացման համար։ Դրա համար ինչու համար ես անդադ մատնանշում եմ յոգային ուսմունքը, դա այն ամենաունիվերսալ կատարյալ գիտությունն է, որ իր մեջ ամփոփում է բոլոր այդ ուղղությունները մարդու երկրային կյանքի, ճիշտ ապրելակերպի, ճիշտ մտածելակերպի ու ինքնակատարելագործման առաջընթացի համար։ Ես կարող եմ հեռախոսը զանգերը միացնել, սիրելի հայրենակիցներ, եթե կարելի հեռախոսը միացրեք, քանի ժամանակ ունենք, մի քիչ փորձենք հեռուստատեսողների հետ հեռախոսով կիսվել խորհուրդներով, հարցերով, այսպես շարունակենք մենք մեր հարցազրույցը։ Հոգևոր զարգացման համար հաթ-հա յոգան, ռուսերեն ասում են խաթ-խա, քանի որ հ-ը տառը չունի, խաթ-խա են ասում, ճիշտը հ-թ-հա յոգա է, այսինքն արև և լուսին, յան և ին։ Դա ինչի համար է, որտեղ բոլոր դեպքերում այդ առաջի աստիճանը մարմնի նկատմամբ հսկողություն սահմանելը, մարմնի չկունությունը, քարացածությունը, այդ բնակը, բնությունից խաթարված վիճակից դուրս գալու ճանապարհին, նաև զուգահեռաբար կարգավորվում է մեր մտածելակերպը, երբ որ մենք մեզ հսկելով կատարում ենք այսպես, ավտոմատորեն ինքնինքյան նաև կարգավորվում է մեր մտքի աշխատանքը ամենապրիմիտիվ, թեկուզ սովորական կենցաղային մակարդակով։ Մենք սկսում ենք դառնալ ավելի զսպված, ավելի կազմակերպված, աստիճանաբար։ Սերմը ցանելուց պտուղը միշտ տալիս է, բայց այն պետք է նաև ջրել։ Ջրել և շարունակապար ջրել։ Մի ջրելով ծաղիկը լրիվ չի աճում, ծառը միանգամից ծառ չի դառնում։ Մեր մարմինը, եսպես փոխաբերական իմաստով ձեզ եսպես ասեմ, սիրելի հայրենակիցներ, մեր մարմինը հողի նման մի բան է։ Ինչպես դաշտը, երբ որ մենք ուզում ենք, որ այն լավ կանաչ տա, լավ բերքարատ լինի, կանաչ լինի ու հարուստ,
այն պետք է փխրեցնել քարացած հողի վրա, գիտեք որ բույսը չի կարողացել ցանասերմ, եթե մենք չենք մշակում այդ հողը, հողը երբ որ քարանում է, սեղմվում է, ծին չի տալիս, ինչքան ուզում եք ջրեք, ջուրը մնում է հողի մակերեսին, չի ներծծվում, ճահճանում է եւ ընդհակառակը հողը փչանում է։ Ուստի հարկավոր է մի բան, հողը փխրեցնել, որ անցքերը, ծակոտիները բացվեն, չեղքվածները, որպեսզի ջուրը ներծծվի ներքև, ուսերը մստանա իր ջուրը։ Եվ արևի ճառագայթներով էլ առաջանա այն շարժում էներգետիկ, որ երկիր և երկինք այդ կապը արևի ձգողականության ուժով է կատարում, արևի ճառագայթներով, գոլոշիացում և արդեն շարունակությունը դու գիտեք։ Նույն բանը մարմնի հետ է կատարվում, այնտեղ հողն է մեր վրա միսը, մեր մկանները։ Եվ երբ որ մեր մկանները քարացած են այդ ճկունության պակասից, մարզանքներ չանելու, մեր մարմնին չհետևելու պատճառով, գումարած լարված աշխատանք, ֆիզիկան աշխատանք մեր մարմինը քարանում է, և մեր մեջի ջուրը, այսինքն արյունը, շրջանառության մեջ շատ վատ է լինում, չի կատարում իր շրջանառությունը, իր գործը չի կատարում, այստեղից էլ այրանչնչման բարձրացում և որոշ օրգանների և մանավանդ գլխուղի այրան վատ շրջանառություն, սա է խնդիրը։ Բավական է մեր մկանները փափկեցնենք, հոդերը բացենք, այրան ճանապարհները բացենք, և դու կզգաք փոփոխություններ։ Զանգերը միացել են, միացնենք հիմա։ Համեցեք։ Այո, լսում եմ, այս ձայնը, այս դրոսը կարող ենք անել։ Այո, լսում եմ ձեզ։ Շատ ցածր է լսում, ներողություն։ Ալո։ Նույնիսկ անջատվեց։ Ինչ ասի Էդվարդ։ Ալո։ Զանգեր կան։ Բարև ձեզ։ Գներեք, այն աղջիկը հարց տվեց, անջատվեց, որովհետև գիծը նոր հիմա ուղեցին, ես այդ աղջիկ այդ աշխա պատասխանը տամ։ Հա, խնդրեմ։ Ասեք, ներողություն, շատ ուրախ եմ ձեր հաղորդման համար, արտակարգ։ Խնդրեմ, ժամանակ ունենք, եթե կարելի ավելի արագ, որպեսզի մյուս մարդկանց։ Եթե դուք առանձնացնեք քորի վերաբերյալ, մարմնային քորը, ինչ բան է մարմնային քորը, որտեղ է։ Այդ քորը, գիտեք, այդ քորը մարդկանց մոտ կա, ինչ բան է դա։ Քորը ընդհանրապես դա ուրեմն ներսից դուրս եկող ինչ-որ, այսպես ասած, մասնիկների շարժում է, որ մարմինը ուզում է ազատվել այդ ամեն ինչից, տարբեր պատճառներ կան իհարկե քորի։ Բայց բոլոր դեպքերում քորը դա մաշկի մակերեսի մաշկի տակ եղած այդ մասնիկների կարելի ասել ինչ-որ բանի շարժում է կատարվում, կամ գոլոշիացում դուրս, որ ուզում է ազատվել, և քորի ձևով է այն դուրս գալիս։ Ես այդպես բժշկական մանրամասություններ չգիտեմ քորի մասին, սիլահայնեկից, ես մանրամասին չեմ կարող ասել, թե դա ինչ բան է, բայց դա պատճառ է, որ մի բան ուրեմն դուրս է գալիս մարմնից։ Եթե յոգային ձև ուսման վարիանտով մի բան որևէ կա, ես հավատում եմ, որովհետև ձեզ մարմնի շատ քոր ունեք։ Այո, այո, քոր։ Եվ ոչ մի բժշկեր ինչ որ տեսիս կրեմներ են նշանակում, բան ոչ բան չի օգնում։ Դա պետք է նախ ներսից մաքրվել ու նարաշի երթին։ Մյուսների մոտ, որոնց հարցում եմ, բոլորի մոտ համարյա կա, դա ինչ որ ուրիշ ձևի քորեր են ընդունում, ոչ մի բան չի օգնում փաստորեն։ Ուրեմն առաջին հերթին առաջի պայմանը հետևյալն է. ամեն դեպքում բուժման ժամանակ պետք է մաքրվել, այսինքն մաքրվել ներսից, աղիքները պետք է լվանալ։ Այո։ Պետք է լվանալ աղիքները, հոգնա կատարել։ Աղաջրով են անում, աղաջրով մի քիչ լիմոնի, կիտրոնի հյութ են խառնում, հատուկ ձև կա, լիտր ու կես ջրով, և յոգային մեթոդ կա հատուկ։ Ձեզ ասեմ, դու այդ բանը արեք, ուրեմն հիշեք, անմիջապես գրանցեք արագ, խնդրում եմ։ Այո, այո։ Առաջին օրը կես լիտր գոլ ջուր, երացած հովացած ջուր, գոլ։ Այո։ Կես լիտր ջուր, և մի քիչ աղ, կերակրի աղ պարզապես կարող խառել, և մի քիչ լիմոն քամեք մեջի, մի կես լիմոն, փոքր կես լիմոն, առաջ կես լիտր, և գիշերը, մանավանդ գիշերը, հենց քնելուց առաջ հոգնա արեք։ Բայց գիշերը ժամ 7-ից հետո ոչինչ չուտեք։ Ընդհանրապես բոլորին է վերաբերում, գիշերը ժամ 7-ից հետո խորուրդ չի տրվում ոչինչ ուտել։ Միայն թեթև մրգեղեն մի որևէ թեթև բան, այսպիսի բաներ։ Երկրորդ օրը նույն բանը արեք մի լիտրով։ Այո։ Մի լիտրին համապատասխան մի քիչ աղ արել ու էլի նույն լիմոնի կիտրոնի քանակով։ Երրորդ օրը լիտր ու կես։ Եվ մի օր ընդմիջում տվեք, մեկ օր ընդմիջում։ Այո։
մեկ օր ընդմիջումից հետո 2 լիտր ջուր, այն գրելկայի նման կախվող բաները, որ կան, որ կախում են այդ ռետեխով, այդ դրա մեջ 2 լիտր, դա արեք գիշեր անպայման, և լավ կլինի, որ երեկոյան չտեք, քնելուց առաջ գիշերը ժամի 9-10, քնելուց առաջ, որ մաքրված պարկեք քնելու։ Այսինքն ուտելը սովորական օրվան չէ։ Սովորական ուտելը ուտեք, բայց արդեն ինչպես լսեցիք ուտելու վերաբերյալ երեք ուշադիր, ինչպես որ ասացի։ Լոծայո։ Կարծես փոքր ձեր ասածը շատ հավանեցի, որտեղ փոքր տղա ունեմ 11 տարեկան, մենք էլ ինչ որ տեսնում ենք, որ ինքը դրան այդ փոքր բաները հոգնարար է, փոքրով հոգնարար է, փոքր հատուկ բաներ կան, հոգնայի փոքր ռետինա ռեզինիս բաներ կան։ Ահա։ Ու դրան աշխատեք, որպեսզի ավելորդ բաներ մսեղներ չուտի։ Այո։ Ու լվացեք նրա փորը, երկու ան լվացեք ու քնեք։ Այո։ Մի երկու երեք օր այդպես արեք, եւ կարեւոր որ հաջորդաբար հաջորդ օրերին արդեն նորմալ ծնվել։ Այդպես լավ ծամելով ու դանդաղ ուտելով։ Այո։ Որպեսզի նորի չապականվի օրգանիզմը։ Շատ շնորհակալ եմ։ Եվ խնդրեմ ես միացնեմ մեկ ուրիշին, առայժմ։ Այո, լսում եմ։ Հալո, բարի։ Այո, բարև ձեզ։ Ուրեմն այսպեսի մի հարց ունեմ։ Եթե գիշերները գալիս ա, ամբողջ օրը ես ոչ մի ցավ չունեմ, բայց գիշերները պարկում եմ քնելու, առավոտյան վեր եմ կենում սարսափելի գլխացավով։ Ո՞նց կարող եք բացատրել դա։ Ժամանակին ես միգրեն ունեցել եմ, հետո ինչ որ Երևանից գալուց էստեղ Ընդհանրապես գլխացավերը շատ բաներ կարող են միանգամից իրար վրա կուտակվել։ Եվ ասենք մայգրենի հետևանքները, եւ մտավոր այդ լարվածությունը, մտքի գերհոգնածություն, ամեն ինչ կարող են իրար վրա միանգամից կուտակվել, կարող են մի պատճառ չլինել, բայց բոլոր դեպքերում դրանք պատճառներ են, եւ մայգրենի հետևանքը ուղղի թաղանթը բորբոքված է լինում ինչ-որ մի որևէ կողմում, Եվ եղանակի հետ կապված, նևրոզի հետ կապված անմիջապես զգացնում է դա։ Եվ նաև պատճառը, հիմնական նաև պատճառ լինում է բացի այդ արտաքին ազդեցություններից, երբ որ գլխուղեղը արյան նորմալ շրջանառություն չի ստանում։ Եվ որ ուղեղի մեջ արյունը նորմալ իր այն քանակով, որ պետք է որ ուղեղը ստանա, չի ստանում։ Իսկ դրա պատճառը ինչ է կարող լինել։ Մկանների մանավանդսոսորակի վզի մկանների, ողնաշարի մկանների կծկվածությունը, որոնք սեղմում են երակները, անոտները, Եվ չեն թողնում, որպեսզի այրան այն քանակը, որը պիտի հասնի ուղեղին, նորմալ քանակով հասնի։ Իսկ որպեսզի ուղեղին այրուն հասնի, երբ որ այդ անոթները սեղմվում են, այն ջրող այն շլանգի խողովակի նման, որ սեղմում ենք, նույն ծորակի բացվածության դեպքում ճնշումը մեծանում է, չէ՞։ Նույն ծորակի բացվածությունն է, բայց բավական է սեղմել, ճնշումը մեծանում է։ Ուրեմն ի՞նչ է պետք։ Հարկավոր է այդ մկանների կծկվածությունից ազատվել։ Մերսումներ, մասաժներ առաջին հերթին։ Ինչքան որ եկելի չեմ ուզում ընդհատեմ, բայց ես մերսումներ արեցի, դրանից հետո ավելի բարձրացավ։ Ուրեմն մերսումները քան չունեի, բայց հիմա այդ մերսումներից հետո ոնց որ ավելի։ Մերսումները պետք է ճիշտ կատարվեն, ամեն մի բուժում իր ճիշտ ձև ունի անելու։ Գիտեք, մերսման որակ կա, մերսման ասենք չափ կա, որ ասենք, եթե ճնշումը մարդու բարձր է նայվ լինում, վերև չի կարելի հրել, այլ վերևից ներքև պետք է անել։ Եթե նաև ասենք արդ մարդը պետք է ստուգվել, եթե նաև կա այրան բարձր ճնշում, ուրեմն պետք է մերսումը կատարվի ճիշտ ուղությամբ։ Վերևից ներքև, գլխից դեպի ներքև, որպեսզի ավելորդ արյուն դեպի գլուխ չգնա։ Եվ կատարվի փափուկ։ Զուգահեռաբար ամենաշնչառության մեթոդ կա, որ պետք է հետ արվի, մարդուն խորտ տրվի, այն այսպես շնչիր, այսպես արտաշնչիր, որ միևնույն ժամանակ ներվերը թուլանան։ Որտեւ երբ որ մի բան միանգամից խառն է կատարվում, դա էլ է ազդում։ Ուզում եք ներքևում ինձ ձեռքի հեռախոսի համար գրված է, զանգարեք ինձ հետո, որպեսզի մենք ժամանակ չկորցնենք։ Մենք զրուցենք, լավ։ Առաջի հեռախոսի համարը սելուլարի հեռախոսի համարն է, տակինը 233։ Կարող եք զանգարել։ Այո, 248-8917։ Շատ լավ։ Այսօր կարող եմ ձեզ զանգարել։ Գիշերն արդեն շատ ուշ է, եթե պետք է խնդրեմ զանգեք։ Շատ լավ։ Լավ։ Մյուս համարը աշկոմինը տան հեռախոսի համարն է։ Գրանցեք, որ պետք է խնդրեմ, ինչքան հնարավորություն կունեմ, կարող եմ ձեզ օգտակար կլինեմ։ Քո մյուս հեռախոսը զանգին միացնեմ։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մի բան եմ ուզում ասել, էլի։ Խնդրեմ։ Ներվերի հետ ինչ բան կա, էլի, ներվերի ձգվածության sense։ Գիտեք, հիմա նույն բաները կարելի ասել, ներվերի ձգվածությունը, դա այդ գալիս են շատ տարբեր պատճառներ կան, նախ դուք միգուցե նայած ինչպես եք ապրել, ինչպեսի վիճակով եք ապրել, ինչ գործերի մեջ եք եղել, ասենք, որոնք միգուցե ընթացում կուտակվել են, կարող է դուք էլ արդեն իմանաք, որ այս պատճառով իրոք ձեր մոտ արդեն սկսվել է մի տեսակ տենդենց, լարված եւ լարված, հա, բաներ կա մոտս, ներվերի տենց մոմենտներ կա, էլի, լարված։ Քանի տարեկան եք։ 38։ Հա, 38, ջայլ եք հələ, ոչինչ։
լարված եք աշխատում, ձեր աշխատանքը մտային վիճակը ինչպես է, ձեր առօրյա կյանքի վիճակը ինչպես է? Չէ, հիմա չեմ աշխատում, ես մի ամիսա չեմ աշխատում. Իսկ որևէ, ասենք, որևէ պատճառ զգացել եք, հիշում եք, որ այսինքն այսինչ դեպքերից հետո սկսվեց իմ մոտ այսպիսի բան. Հիշում եք այդպիսի բան, նշմարել եք, դա շատ կարևոր է. Չէ, միշտ ես բան եմ, նես լարված է եղել, ներվերես միշտ ջղայնացած եմ եղել, մի առանցարակ բանին ես կջղայնանամ. Հասկացա, ուղղակի ձեր մոտ ուրեմն պաստորին արդեն ջրագրգռված վիճակ կա, գերզգային վիճակ կա, մի տեսակ. Կջղայնանամ, տես կգոռամ. Հասկացա ինչ է, շատ լավ. Եթե կարա դուք էլ խնդրեմ համարած գրանցեք, որպեսզի ժամանակ չկորցնենք, ավելի լավ կխոսենք, լավ իրար հետ, հանգամանգնենք, առայժմ, ստեսություն, այո, համեցեք, բարև ձեզ, լսում եմ, բարև ձեզ, ես մի խնդրանք ունեմ ձեզ, այո, ես իհարկե սպորտով զբաղվում եմ, քայլում եմ օրական 2 ժամ, բայց բոլոր դեպքերում ինձ մոտ ոտքերիս ցավը և գոտկատեղիս ցավը կա, ես իհարկե շաքար ունեմ, գուցե դա գալիս է շաքարից, ես խնդրում եմ խորհուրդ տալ. Շատ լավ, նախ ուրեմն օրը 2 ժամ քայլել հարկավոր չէ. Ոչ ժամ եմ քայլում. Շատ եք քայլում, և հետո կախված է ձեր քայլվածքի որակից, ոչից, ամեն ինչ, եթե խորհուրդ են տալի, նախ այդ ամեն ինչի մեջ ձև ու որակը չափը կա ընդհանրապես, կարող մարդիկ կան լինում է, ասում են քայլի, ինչ անգամ շատ քայլի, չէ, սխալ է, քայլելու ձև կա, քայլելու արագություն կա, քայլելու ժամանակ շնչելու ձև կա, այո, և ժամանակ կա քայլելու, առաջին հերթին ես առաջին նշանը ձեզ տամ, որ ինչպես դուք ղեկավարվեք, երբեք չի կարելի հոգնել, ուզում է մարզվեք, ուզում է քայլեք, հոգնելու աստիճան չի կարելի հասնել, դա ամենաառաջինը, այո, եթե զգացիք, որ արդեն հոգնեցիք, ուրեմն չափից ավել եք արել, այո, օրգանիզմը նշան է տալին, երբ են կանգ առնում պարապմունքներին, մարզումներին կամ քայլելուն կամ վազելուն, այն ժամանակ կներեք, այն ժամանակ են դադարում, երբ որ սկսում եք զգալ հոգնածության առաջին նշանները, որ դուք արդեն սկսում եք հոգնել, ոչ թե արդեն հոգնեցիք, այո, որ արդեն նշանակում է ավելի վնասեցիք, այլ երբ որ սկսում եք զգալ, որ սկսում եք հոգնել, կարծես արդեն, հա, ոնց որ թե արդեն, արդեն այն հանգիստ չէ, մի քիչ արդեն սկսվում է, ուրեմն ժամացույցին նայեք, երբ որ քայլում եք, քանի րոպեից է դա սկսում, ու այդ ժամանակը ֆիքսեք, 15-20 րոպե քայլեք, դա կախված է ձեր տարիքից էլ, ձեր առողջական մյուս հնարավորություններից էլ կախված ամեն ինչ, տարիքս 65 տարեկան է, բայց բոլոր դեպքերում անհատական աշխատել եմ սպորտային բնագավառում 40 տարի Հայաստանում, ես քայլում եմ, չեմ հոգնում իհարկե, բայց գոտկատեղն ու ոտքերը ցավում են, ուրեմն ձեր մկաններն են հոգնած, գերլարված, ուրեմն ժամանակին շատ եք հոգնեցրել, շատ եք չարաշահել, և ժամանակին էլ պարապելու հետ միասին ձգումներ լավ չեք կատարել, ուրեմն, որտև ցանկացած մարմնամարությամբ զբաղվելիս մարմնամարության վերջում պետք է անպայման աշխատած մկանները ձգել, անգլերեն ասում են սթրեչներ կատարել, դա պարտադիր պիտի արվի, որպեսզի մկանը կսկավաշին, ոտքերս բարձրացնում եմ դեպի ուղահայա, ամեն օր մասաժեմ անում, մի խոսքով այն էլեմենտները, որը ինձ է անհրաժեշտ իմ մկանների համար, ուրեմն ձեզ գոտկատեղի մկանների համար լրացուցիչ հարկավոր կլինի մերսումներ, մասաժներ, որտեղ որոշ դեպքեր կան, որ մասաժի միջամտությամբ կարելի, ասենք տեղեր կան քարացած են, հանգույցներ են առաջանում, որոնք ազդում են, դա մասաժիստը տրորում և զգում է, տեղային մասաժներ, չէ, ձերքով, ձերքի մասաժ, ձերքի մասաժ, չէ, ուղղակի տեղային մասաժ, կարելի է տեղային մասաժ անել միայն, կարելի է բավարարել միայն այդ տեղի մասաժով, տեղային մասաժ, պարտադիր չէ ամբողջ մարմնի մասաժը, հա, հասկանալի է, հասկանալի, ուստի դուք ուզում եք զանգարեք հեռախոսով, ես ինքս մասաժիստ եմ, դուք մասաժիստ եք, փորձում եմ, եթե կարող եմ, կարողական կարողանամ հանդիպեք, ներեցեք սիրելի հայրենիքի, ժամանակը քիչ է մնում, մի զանգել, մի ասնեմ ու հաղորդում է, Երևանում չէ, ներողություն, ներող կլնեք, այո, համեցեք, այո, բարձեք, խնդրեմ, առակ, շատ կներեք, ես գիտեմ,
ժամանակ Գալ է բարձր։ Գիշեր որ քնածեմ, ոտքիս մկաները բռնվում են։ Ահա նույն պատասխանը ես պիտի ասեմ, ես ես հասկացա, ներող կլնեք, որ ընդհատում եմ, արդեն հասկացա, ուրեմն ձեր մկաները գերլարված են։ Երևի շատ ոտքի վրա աշխատում եք։ Կամ պարզապես ձգումների պակասությունն է դա եւ տաների կուտակում։ Այս սրունքի մկաներն են կծկվում։ Այո։ Փափուկ մկանները։ Այո, այո։ Ուրեմն այդ մկանները կծկված են։ Ամեն։ Այդ մկաներն ուրեմն կծկված են։ Այո։ Մանավանդ ներսի տակի ջիլերը, որ ասում են։ Այո, շատ ուժեղ ցավերով արտանում եմ քնել։ Այդտեղ պետք է ուրեմն տրորել, բացել եւ ամպաման ձգում կատարել։ Զուգահեռաբար մի քանի հանդիպում մասաժներ է պետք, որպեսզի մկան այդ վիճակից դուրս գա։ Հենց որ մկան այդ վիճակից դուրս եկավ, ցավերը ավտոմատորեն կանցնեն։ Հետո շատ կնեի եսեր հաղորդումի նորեմ TV-ին միացրել։ Ուզում եմ իմանալ, որ դուք յուգայի դասարաններ ունեք։ Այո, դասարանները կան։ Խնդրեմ, դա էլ օգտագործեք այդ առիթը, եկեք համեցեք այդ գոտկատեղի ցավեր, ոտքերի ցավեր, որ կան, գոնե կսովորեք ինչպես պետք է այդ ստրեշտերը, այդ ձգումները կատարել։ Այո, շատ։ Եվ դուք կսովորեք արդեն հետագայում ինքնուրույն ինչպես այդ ձգումները կատարել ձեր հնարավորությունների հնարավորություններով սկսելով։ Չվախենալով, որ մի քիչ դժվար կլինի, բայց պետք է անպայման սառույցը տեղից շարժել։ Այո։ Դա է կարևորը։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, ժամանակը արդեն մոտեցավ իրավարտին։ Թույլ տվեք, ես կարելի է մի 5 րոպե, մի քանի րոպե տվեք, որտեղ մի 5 րոպե հաղորդումը ուշ սկսեցինք ֆիլմի ավարտի պատճառով, կարելի է ներող կլինեք, շատ եմ խնդրում, մի 5 րոպե էլ, որ ճիշտ խոսքերով ավարտենք։ Ուրեմն ես մի զանգել միացնեմ։ Այո, համեցեք։ Լսում եմ ձեզ։ Այո, բարևձե։ Այո, խնդրեմ արագ, եթե կարելի արագ խնդրում եմ։ Մի բան եմ ուզում հարցնել։ Մարդը ընդհանրապես օրեկան ինչքան ջուր պետք է խմի, քանի բաժակ ջուր պետք է խմի։ Ընդհանրապես շատ կարևոր հարց տվեցիք, ես արագ պատասխանեմ։ Սովորաբար ձմռանը պետք է խմել մինիմում 1 լիտր ջուր, ամառանը լիտր ու քեսից 2 լիտր։ Բայց այստեղ ամենակարևորը ինչպես պետք է խմել այդ ջուրը։ Լավ հիշեք, երբեք չի կարելի կում-կում արագ-արագ կուլ տալով խմել։ Երբեք Այդպես խմած ջուրն արդեն վնասում է, օգուտ չի տալիս։ Սառը պետք է խմել, թե գոլ։ Ոչ սառը, ոչ սառնարանի սառնությամբ։ Երբեք սառնարանի սառնությամբ։ Տան ջերմաստիճան, եթե շատ շոգ է, տաք է, մի փոքր խառնեք այնքան, որ զգաք, որ հաճելի զով է ջուրը, բայց սառը չէ։ Որով ընդհանրապես ասում են, որ 7-ից 8 բաժակ պետք է ջուր խմել։ Դե գումարեք, այնտեղ կսկսանաք ախր 1 լիտր, լիտր ու քես եւ 2 լիտր ամառը։ Իսկ մեկ հարց տամ, խնդրում եմ պատասխանեք։ Այո։ Մարդ ընդհանրապես ո՞նց կարող է ծխելը թողնել։ Էդի կամ մի հարց է, թե Եկեք ինձ մոտ պարապմունքներ յոգային, ես ցույց կտամ ինչպես դուք ազատվեք այդ ծխելու արատից ազատվեք։ Նախ թողնում են գիտակցաբար եւ անպայման զուգահեռաբար գոնե մի քիչ վասկով են զբաղվում, գոնե մի քիչ շնչարական վարույթներ եւ ակտիվ քայլքով, որպես այդ ակտիվ շնչառությունը, այդ արտաշնչումը, որ կատարվում է համաչափ, դուրս բերի բոլոր այդ նստվածքները նիկոտինի, որ մաքրվի եւ ձեր թոքերն ու արյունը եւ գիտակցությունը։ Պարզապես այստեղ պետք է հաջորդականություն, վճռականություն եւ հետեւողականություն եւ երբ որ սկսում եք, այլևս սիգարետը ձեռքը սիգարետին չպիտի գնա։ Երևի դա տևում է 2 ամիս, հա։ Շատ չի տևում, շատ կարճ է տևում։ Դուք եկեք ինձ մոտ պարապմունքների, յոգային պարապմունքների։ Քեսի մասին չի դա։ Հա, ով որ ուզում է։ Եվ միանգամից ծխողների համար ասեմ, ես ձեզ ասել եմ, ես ծխողներս ձեզ երաշխավորում եմ։ Եթե դուք ուզում եք շատ արագ լիովին մաքրվել, համեցեք մի քանի պարապմունքի, գոնե գոնե 1 ամիս, որ ինչ-որ բաներ էլ սովորեք, հետագայում ինքնուրույն շարունակելու։ Ուղղակի դուք կփորձեք այդ ցավը եւ գիտակցությունը ձեր կմաքրվի։ Մեն համեցեք, ես մի զանգել միացնեմ։ Մի 2 րոպե մնացել, պատասխանեմ ու հրաժեշտ տանք։ Այո, համեցեք։ Այո, բարև ձեզ։ Այո, խնդրեմ, լսում եմ ձեզ։ Հա, ես արագ-արագ մի քանի բան եմ ուզում ձեր հետ բարձրել։ Խնդրեմ։ Հաղորդման ժամերը ասեցիք, ինչքան ինչ սուցիալ լինելու։ Հա, հաղորդումները։ Այո։ Երկու շաբաթը մեկ է առաջին լինում, փաստորեն հաջորդ հաղորդումը կլինի հունվարի 12-ին։ Հա, որովհետև մենք շատ հետաքրքրությամբ լսում ենք երբ սա պատահականություն է, որ մենք միացած ենք բարերարացածը եւ ուզեի իմանալ դուք ցե՞ք թե սա ձեր ուղղակի հետաքրքրության համար իմ, այսինքն յոգայով զբաղվել թե Երևանից կամ Հայաստանից դուք ունեիք այս բաները։ Արդեն Երևանում Հայաստանում ես վաղուց այդ փորձ ունեմ, շատ բավական իմ փորձվածության ասիչան ինձ թույլ է տալիս խորհուրդ տալու մարդկանց իմ մակարդակով այն ինչ որ ես կարող եմ եւ օգտակար լինել իմ բոլոր հնարավորություններով։ Եվ 20 տարի է շարունակում եմ եւ արևելյան մարզաձևերով զբաղվել եմ ու վերջի 15 տարին մանավանդ 10 տարին ավելի
Yogayın. Yev şat arar zev yete qarov ek 5 Tibetazanneri masin mi vorosh. Inchi masin? 5 Tibetan, et 5 Tibetazanneri. Da, գործունների մասին մի քանի բան կարող եք ասել շատ կարճ։ Այդպես հիմա շատ կարճ ժամանակ է մնացել, այդպես չեմ կարող շատ արագ որևէ բան ամփոփել ասել։ Այնտեղ լուրջ բան կա Տիբեթի իմաստունները, որոնք զբաղվել են, նրանք իրենց մարմնին հետևում են, այդ կանոններին հետևում են, բայց նրանք շատ յուրովի են, նրանք մեր նման չեն ապրում, նրանք ուրիշ մարդիկ են։ Կարելի ասել մարդու կերպարանքով լրիվ ուրիշ հոգևոր վիճակ ունեն, ուրիշ մտածելակերպ, այդ նվիրված իմաստունները։ Եվ նրանք Տիբեթի լեռներից փորձում իրենց էներգիայով իրենց մտքերով աշխարհը խաղացնել մաքրել։ Դա առանձին խոսակցություն է։ Իսկ յոգայի դասերը որտեղ են լինում, որ ուրեմն հա, միանգամից դա էլ ասեմ, մոռացա, ասեցի, առաջարկեցի եւ ուրեմն երկու շաբթի, չորեք շաբթի ուրբաթ, երեկոյան ժամը 8:30-ից մինչեւ ժամը 10-ը, Վերզիգո Չևիչես հատման այդ անկյունում, Կոզանյան այդ մարքեթի եւ Հեքիաթ նկարչություն վիզիտաղավարի այդ տարածքում, Նորդ Վերզիգո 329 Հեքիաթ նկարչում հենց այդ վիդեոտաղավարի կողքի դուրն է, համեցեք, հետագան հեռախոսի համարներն է գրանցեք և զանգարեք, մենք ավելի մանրամասն կարողանք խոսել։ Շնորհակալություն ձեր գործի համար, շատ լավ բան եք անում մարդկանց համար։ Շնորհակալություն գնահատականի համար։ Հաջալերում եմ ձեզ, որ շարունակեք։ Շնորհակալություն Սիլայինակիզ, ուստի Սիլայինակիզ, հեռախոսների զանգեր շատ կան, դուք հետո վաղը զանգարեք, ովքեր ուզում են հարցեր ունեն, այժմ մեր հաղորդումն ավարտվում է։ Ձեզ նորից ողջամտություն ու առողջություն, մի հուսալակվեք, գիտակից եղեք և անպայման լավ բաները, լավ խորհուրդներ աշխատեք օգտագործել։ Առողջություն ձեզ, բարի գիշեր ձեզ, առայժմ։